Մայրենին, առաջին դասարան, դաս 2-ս, էջ 11, անձրևը։ Մի երիտասարդ անձրև ամպին նստած իր համար երգելով գնում էր երկնքով։ Մի քիչ ջուր կտաս, խնդրեց գետակը։ Անձրևը զարմացավ, որ գետակը խոսել գիտի։ Ու ասաց. «Ջուրն ի՞նչ ես անելու, դու ջուր ես էլի»։ «Ես ջուրը տալիս եմ արտերին ու այգիներին, մարդկանց ու կենդանիներին, իսկ մնացածը տանում հասցնում եմ ծով»։ «Իսկ ծովը քեզ նորից ջուր է տալիս»,  ասաց գետակը։ Հարցեր. «Ինչ էր ուզում գետակն անձրևից»։ Գետակը անձրևից ջուր էր խնդրում։ Ինչու էր գետակը ջուր խնդրում։ Որպեսի ջուրը հասցնի արտերին ու այգիներին, ինչպես նաև ծովին։ Քո կարծիքով գետակն ի՞նչ լեզվով էր խոսում ամպի հետ։ Կարող եք տալ յուրաքանչյուր ստեղծագործական պատասխան, օրինակ գետակի լեզվով։ Ինչ նշանակություն ունի ջուրը մեր կյանքում։ Մեր կյանքում ամեն ինչ կախված է ջրից։ Մենք սնունդ ենք առնում ջրից, առանց ջրի կյանք չունենք։ Վարժություն 1. Հաշվիր յուրաքանչյուր բառում քանի ձայնավոր կա։ Մենք գիտենք, հայերենում ձայնավորներն են ի, է, ա, օ, ու, ը հնչյունները։ Մի, 1 ձայնավոր, ամպ, 1 ձայնավոր, համար, 2 ձայնավոր, գետակ, 2 ձայնավոր, զարմանալ, 3 ձայնավոր, կենթանի, 3 ձայնավոր։ Վարժություն 2, հետաքրքիր է։ Արևը ծովի ջուրը գոլորշիացնում ու բարձրացնում է երկինք։ Ջուրը երկնքում ամպ է դառնում։ Հետո ամպի ջուրը անձրև է դառնում, թափվում գետնին ու նորից հոսում դեպի ծով։ Ուղագրական բառերն են. կենթանի, խնդրել, մարդ, անձրև։ Վարժություն 3. Հորինիր մի պատմություն նկարի շուրջ։ Կարող ենք հորինել այսպիսի մի պատմություն. անձրևոտ մի օր էր։ Աղվեսը, նապաստակը, ոզնի և կրիան թաքնվել էին սնկի տակ, որպեսի չթրջվեն։ Նրանց մոտեցան գայլը և մրջյունը և խնդրեցին պատսպարվել սնկի տակ։ «Իսկ շարունակությունը թողնում են ձեզ»։ Արդյոք կենդանիները թույլատրեցին մրջյունին և գայլին մտնել սնկի տակ։ Էջ 12. Գրիչ։ Հովհաննես Թումանյան։ «Ինչ կլինի, ասա գրիչ, ինձ էլ սիրես, գոնե մի քիչ, ինչու իմ մեծ քրոջ ձեռքին գրում ես միշտ վարժ ու կարգին, իսկ իմ ձեռքին խզմզում ես սև ագրավի ճանկերի պես. Ես քեզ վատ բանի չեմ արել, իեք խնդրում եմ ինձ համար էլ, գրիր այնպես արագ արագ, այնպես ուղիղ սիրուն բարակ»։ Գրիչը լուռ լսում լսում, ճորճորում է ու խզմզում, բայց այս անգամ արդեն կարծես փոքրիկ ծտի ճանկերի պես։ Հարցեր. Ինչու է գրիչը մեծ քրոջ ձեռքին լավ գրում։ Որովհետև մեծ քույրն ունի գեղեցիկ ձեռագիր, արդեն վարժվել է գրելու մեջ։ Ինչ պիտի անի փոքր քույրը, որ լավ գրի։ Նա պետք է շատ գրի և աշխատի գեղեցիկ գրել։ Իսկ քո ձեռքին ինչպես է գրում գրիչը։ Այս հարցին կպատասխանեք ինքներդ։ Վարժություն 1. Հորինիր մի պատմություն նկարի շուրջ։ Ամառ է, երեխաները խաղում են բակում։ Արան բարձրացել է լարերի վրա, որտեղ փոքրիկ շունն է։ Նրանք երկուսով միասին հնարքներ են ցույց տալիս։ Արմենն ու Սարգիսը միասին գնդակ են խաղում։ Իսկ Նելին և Արտուրը լսում են մայրիկի կարդացած հեքիաթը։ Նրանց մոտ է նաև Փիսիկը։ Ուղագրական բառերն են. խազմզել, ճորճորալ, անգամ։ Վարժություն 2. Լրացրու բաց թողնված տառերը է կամ է։ Մենք գիտենք, է տառը գրում ենք բառասկզբում։ Բառամիջում է գրում ենք միայն այն դեպքում, երբ այն առանձին բառի առաջին տառն է։ Ե տառը գրում ենք բառամիջում։ Ռետին ե, երգել ե, էժան է, եթե ե, իհարկե ե, գրել ե, գրում է, խնդրում եմ ե։ Կարդա և սովորիր։ Երբ բառի մեջ և բառի վերջում լսում ենք է, որպես կանոն գրում ենք ե տառը։ Օրինակ. մեղ, սեղ, մեկնել, րոպե, գոնե, ապսե, հասցե։ Էջ 13. Տառը։ Անին թռչուններ էր նկարել։ Նկարների տակ գրել էր արագիլ, ծիծեռնակ, կռունկ։
Ես չգիտեի, որ կրունկներն էլ են թռչում, ծիծաղեց Սոնան։ Ինչու ես ծիծաղում զայրացավանին։ Որովհետև կրունկներն են թռչում, իսկ իմ ու քո կրունկները շատ-շատ կարող են թռչկոտել։ Մեկ չէ, ասաց Անին, մի տառը էլի։ Դե նայիր, թե մի տառն ինչ կարող է անել, ասաց Սոնան։ Հիմա ես բառը ռ-ով կասեմ, իսկ դու այն դարձրու ռ-ով, տես թե ինչ կստացվի։ Դու լավ չես վարվում, գնացի սարը ջուր խմելու, այս տարի գեղեցկության մասին խոսել ենք։ Ինչու ես ծիծաղում, Սոնան։ Որովհետև Անին ուղագրական սխալ էր թույլ տվել։ Անին հասկացավ իր սխալը, բացատրիր։ Այո, օրինակները կատարելուց հետո Անին հասկացավ իր սխալը։ Որովհետև դու լավ չես վարվումը, այլ միտք ունի, դու լավ չես վարվումը, բոլորովին այլ միտք ունի։ Գնացի սարը ջուր խմելու, այսինքն բարձրացած սար ջուր խմելու, իսկ գնացի սարը ջուր խմելու, գնացի սարը սառնորակ ջուր խմելու։ Այս տարի գեղեցկության մասին խոսել ենք, նշանակում է մենք այս տարվա ընթացքում ենք խոսել, իսկ այս տարի գեղեցկության մասին խոսել ենք, նշանակում է խոսել ենք կոնկրետ տարի գեղեցկության մասին։ Վարժություն 1. Գտիր ավելորդը։ Նկարված բոլոր թռչունների մեջ ավելորդ կարող ենք համարել միայն հավին, որովհետև նա ընտանի կենդանի է, իսկ մյուսները հանդիպում են բնության մեջ։ Վարժություն 2. Ենթադրենք, հանդիպել ես մի մարդու, որը չգիտի, թե ինչ է ակաղաղը։ Այնպես նկարագրիր ու բացատրիր, որ հասկանա։ Սա կթողնեմ ձեզ, ինքնուրույն կնկարագրեք։ Վարժություն 3. Լրացրու բաց թողնված տառերը ր կամ ռ տառով։ Կրունկը թրչում է, կրունկը ցավում է։ Գրիր մի տառ, հեռախոսը մի տառ, լուր տուր, լուր լսիր։ Վարժություն 4. Պատմությունից արտագրիր բառեր, որոնք սկսվում են Ա, Բ, Գ, Դ, Ե, Զ տառերով։ Էջ 14. Հրաշագործը։ Մի հրաշագործ է հայտնվել անտառում, շունչը հազիվ տեղը բերելով, ասաց Վինի Թուխը։ Ինչից է երևում, որ հրաշագործը, հետաքրքրվեց Դնչիկը։ Կախարդական փայտիկ ունի, ծաղիկը դարձնում է թիթեռ, քարը գնդակ, մորին ձմերուկ։ Ինչ ուզում անում է։ Դա ի՞նչ է, որ ասաց բուն։ Ես կարող եմ ջուրը կրակ դարձնել։ Ինչպես։ Տեսեք, ջուր բառի մեջ ընդամենը մի տառ եմ փոխում, ջն դարձնում եմ հ, ստացվում է հուր, իսկ հուրը, ինչպես գիտեք, կրակն է։ Այ քեզ հրաշք, զարմացան Թուխն ու Դնչիկը։ Իսկ դուք, սիրելի երեխաներ, կարող եք մարդը դարձնել ծաղիկ։ Հարցեր. Ինչ էր անում Վինի Թուխի տեսած կախարդը։ Դասից կարող եք պատասխանել։ Ծաղիկը դարձնում էր թիթեռ, քարը գնդակ, մորին ձմերուկ։ Բուն ջուրը ինչպես դարձրեց կրակ։ Նա պարզապես փոխեց առաջին ջ տառը հ-ով։ Եթե դու կախարդական փայտիկ ունենայիր, ի՞նչ կանեիր։ Այս հարցին կպատասխանեք ինքնուրույն։ Վարժություն 1. Դարձ գիր, որ կողմից կարդաս, նույնն է։ Մենակ, կատակ, կանեմ, տաճատ, սուս, տաճատ, արա, մուծում արա։ Ուղագրական բառերն են երևալ, դարձնել։ Վարժություն 2. Կարդա և հիշիր, մեծատառով են գրվում նաև կենդանիներին տրվող հատուկ անունները։ Վարժություն 3. Կարդա և սովորիր։ Երբ բառի սկզբում լսում ենք «է» հնչյունը, որպես կանոն գրում ենք «է» տառը։ Հայերենում «է»-ով սկսվող քիչ բառեր կան. «Էմին», «Էրեբունի», «Իջմիածին», «Էջ», «Էշ», «Էլի» և այլն։ Էջ 15. Ծառի խնդրանքը, պատվական Խաչատրյան։ Մի կոտրատիր իմ ճյուղերը, որդիներն են նրանք իմ հես։ Ես այնպես եմ սիրում նրանց, ինչպես մայրդ սիրում է քեզ։ Տերև անգամ եթե պոկես, սիրտս ցավից կմխկտա։ Թե որ դու ինձ չպահպանես, պատրաստի ծառ քեզով կտամ։ Հարցեր. Պատմիր, թե ինչ է խնդրում ծառը։ Ծառը խնդրում է լավ վերաբերմունք իր հանդեպ։ Խնդրում է չկոտրատել ճյուղերը, չպոկել տերևները։ Դու ինչպես ես վարվում, պատմիր։ Այս հարցին կպատասխանեք ինքնուրույն։ Վարժություն 1. Որ բառերն են ընկերներ։ Ծառ, մխկտալ, դաշտ, սիրտ, որդի, ճյուղ, մայր, խոտ։ Ընկերներ համարում ենք այն բառերին, որոնք ինչ-որ ձևով կապ ունեն միմյանց հետ։ Օրինակ, ծառ և ճյուղ, մխկտալ և սիրտ, դաշտ և խոտ,
որդի և մայր։ Վարժություն 2. Բառերը թափվում են ներքև։ Հավաքիր ու կազմիր ճիշտ նախադասություն։ Ես խնամում եմ մեր բակի ծառերը։ Ուղագրական բառերն են. ճյուղ, որդի, տերև։ Վարժություն 3. Պատասխանը հարցի մեջ. Ինչ ծաղիկ ստացավ ալվարդը, վարդ։ Ինչ միացրեց արշալույսը, լույս։ Ուր գնաց Սարոն, Սար։ Աղասին ինչ էր մոռացել գցել ճաշի մեջ, աղ։ Օրինակ, ուր գնաց Արտաշեսը, Արտ։ Վարժություն 4. Կենդանիների անունները գրիր տետրում։ Սկզբում գրիր Այով սկսվողը, հետո Բ-ով, Գ-ով, Դ-ով, Ե-ով և Զ-ով։ Այսինքն վարժությունն առաջարկում է գրել այբենական կարգով։ Էջ 16, մարտ, Հովհաննես Թումանյան։ Ախ, այսպես էլ գիժամիս, մարդու հանգիստ չի տալիս։ Այսօր ուրախ օր կանի, վաղը անձրև ու քամի։ Առավոտը պայծառ օդ, կեսօրին մութ ու ամպոտ։ Մին հագնում է սպիտակ, մին կանաչին է տալիս։ Մի օր ցուրտ է, մի օր տաք։ Մին խնդում է, մին լալիս։ Ախ, այսպես էլ գիժամիս։ Հարցեր. Ինչու է մարտը գիժ։ Որովհետև անընդհատ եղանակը փոխվում է։ Ինչու մարտը մեկ սպիտակ է, մեկ կանաչ։ Որովհետև մեկ ձյուն է գալիս և միևնույն ժամանակ ծաղկում է։ Ծաղիկները ծաղկում են, խոտը բուսնում է։ Պատմիր քո բնակավայրում գարունն ինչպես է գալիս։ Սա ինքնուրույն կպատմեք։ Վարժություն 1. Փոխակերպում. Բառերի մեջ մի-մի տար փոխելով հեշտ է քարից հաց ստանալ։ Քար, լար, լաց, հաց։ Այժմ դու մարտից ստացիր վարդ։ Մարտ, մարդ, վարդ։ Վարժություն 2. Հանելուկ. Առանց թևի թռչում են, երկինք գետին թռչում են։ Նրանց մոտից թե նայես, մարդիկ կարծես մրջյուն են։ Խոսքը ամպերի մասին է։ Ուղագրական բառերն են կեսօր և օդ։ Վարժություն 3. Պատասխանը հարցի մեջ. Ծառան ինչ մոռացավ ջրել։ Ծառ։ Պատվականը ինչ է շարում։ Պատ։ Գարեգինը քանի տարեկան է։ 9։ Անուշն ինչ է ամենից շատ սիրում։ Նուշ։ Ով է նորոգել աթոռը։ Թոռը։ Վարժություն 4. Նկարագրիր։ Պատկերացրու, որ հանդիպել ես մի մարդու, որը չգիտի, թե ինչպիսին է մարտ ամիսը։ Բացատրիր նրան, որքան հնարավոր է մանրամասը։ Կարող եք բացատրել հիմնվելով բանաստեղծության վրա։ Էջ 17. Իմ ընտանիքը։ Պատմիր, ինչ ես տեսնում նկարում։ Սա կթողնեմ, որ ինքնուրույն պատմեք։ Կարող եք խոսել բոլոր հերոսների մասին. ով ինչ է անում, ինչ է հագել, ինչ գույնի հագուստ ունի, ինչ տարիքի է և այլն։ Էջ 18. Ով է ամենից շուտ արթնանում։ Արևն է ամենից շուտ արթնանում, ասաց Արևիկը։ Ծառն է ամենից շուտ արթնանում, ասաց Սոսին։ Ծովն է արթնանում, նա չի էլ քնում, ասաց Ծովինարը։ Թռչուններն են ամենից շուտ արթնանում, ասաց Արծվիկը։ Ծաղիկներն են ամենից շուտ արթնանում, ասաց Վարդուհին։ Ոչ, ասաց Նարեն, մայրիկներն են ամենից շուտ արթնանում, ու մեզ արթնացնում։ Հարցեր. Քո կարծիքով երեխաներից ով էր ճիշտը։ Հարցին կարող եք տալ ինքնուրույն պատասխան։ Ըստ ձեզ, ով է ամենից շուտ արթնանում։ Երեխաների անունները համեմատիր շուտ արթնացողների հետ։ Սոսին ասում է, որ ծառն է արթնանում։ Մենք գիտենք, որ գոյություն ունի սոսի ծառ։ Ծովինարն ասում է, որ ծովն է շուտ արթնանում, նրա անվան մեջ կա ծովարմատը։ Արծիկն ասում է, որ թռչուններն են արթնանում։ Արծիվը թռչուն է, իսկ Վարդուհին ասում է ծաղիկներն են արթնանում, իսկ Վարդը ծաղիկ է։ Վարժություն 1. Բառերի մասերը ճիշտ միացրու իրար և ստացիր բառեր։ Բառերը գրիր տետրում։ Կարծում եմ կկարողանաք ինքնուրույն անել, որովհետև նկարներով տրված են։ Վարժություն 2. Դու արդեն գիտես, թե ինչպես է հնչում և տառը՝ բառի սկզբում, բառի մեջ և բառի վերջում։ Երեխա, երկաթե, երեք, երբեք։ Վարժություն 3. Շուտ ասելուկ։ Եկեք փորձենք միասին ասել։ Բացի դեղցի ջրից, ցրիչին տուր սառը ջրից։ Վարժություն 4. Քանի երեխա կա պատմության մեջ։ Ով խոսեց առաջինը, ով խոսեց վերջինը, ով էր երկրորդը։ Տեքստին նայելով կկարողանաք հարցերին պատասխանել։ Էջ 19.
ում եմ ամենից շատ սիրում։ Մարո Աբրահամյան Թաթիկյան։ Մի օր Վահրամն ասաց. Չեմ սիրում, երբ ինձ հարցնում են, ամենից շատ ում ես սիրում։ Ես ամենից շատ մայրիկիս եմ սիրում, ես ամենից շատ հայրիկիս եմ սիրում, ես ամենից շատ քույրիկիս եմ սիրում, ես ամենից շատ տատիկիս ու պապիկիս եմ սիրում։ Այդպիսի հարցեր ինձ մի տվեք, ես ամենից շատ ամենքին եմ սիրում։ Հարցեր. Ովքեր են Վահրամի ընտանիքի անդամները? Հայրիկը, մայրիկը, քույրիկը, տատիկն ու պապիկը։ Ում է ամենից շատ սիրում Վահրամը? Բոլորին։ Դու համաձայն ես Վահրամի հետ, ինչու՞։ Առած, աշխարում ամեն բան կճարվի, բացի հորից ու մորից։ Վարժություն 1. Կարդա և սովորիր, բառի սկզբում, ետառը կարդացվում է ե, է, միայն եմ, ես, ենք, եք, են բառերում է, որ բառասկզբի են կարդացվում է է։ Օրինակ, խոսում եմ, խոսում ես, խոսում է և այլն։ Վարժություն 2. Արտագրիր, լրացնելով բաց թողնված տառերը։ Տեսնում եմ ե, լսում ենք ե, խոսում է է, վազում ես ե։ Վարժություն 3. Հորինիր մի պատմություն նկարի շուրջ։ Պատմությունը դարձյալ կթողնեմ ձեզ, կարող եք նայել նկարին և ասել, թե ով ինչ է անում, որտեղ են բոլորը գտնվում և ինչու են հավաքվել այդտեղ։ Էջ 20. Սիրում եմ, Էդվարդ Միլիտոնյան։ Մայրիկին սիրում եմ, հայրիկին սիրում եմ, սիրում եմ նրանց այ-այն ամպի չափ։ Երբ որ անձրև գա, ամպը չքանա, կսիրեմ նրանց ծիածանի չափ։ Երբ ծիածանն էլ հոգնի ու գնա, կսիրեմ նրանց այն երկնքի չափ։ Հարցեր. Նկարագրիր քո մայրիկին, պատմիր, թե ինչպիսին է նա։ Նկարագրիր քո հայրիկին, պատմիր, թե ինչպիսին է նա։ Սա կկատարեք ինքնուրույն, որովհետև յուրաքանչյուրի հայրիկներն ու մայրիկները անհատականություն են և նրանց պետք է նկարագրել յուրովի։ Վարժություն 1. Կարդա և հիշիր։ Բառի սկզբում ոտառը կարդացվում է ՎՕ։ Միայն ով, ովքեր բառերում է բառասկզբի ՈՆ, կարդացվում Օ։ Վարժություն 2. Ասա ընտանիքին վերաբերող բառեր։ Վարժություն 3. Գտիր, թե ինչ սխալներ կան նկարում, որն է ճիշտը։ Կարծում եմ, սա ինքնուրույն կգտնեք, բավականին շատ սխալներ կան։ Վարժություն 4. Տառ հանելուկ։ Սարը կողքին սարո է, կարը կողքին կարո է, բառամիջում նա ո է, իսկ սկզբում միշտ ո է։ Բացի մեկից, նա ով է? Ոտառը։ Վարժություն 5. Որ բառերն են ընկերներ? Քնքուշ, մայրիկ, գույնս գույն ծիածան, ուժեղ հայրիկ։ Խնդուկ. Առաջին դասարանցի Կարենը ջերմություն ուներ։ Կարենին տուն տարեք, մայրիկին ասեք, թող դեղ տա։ Դեղ պետք չեմ, այրիկին որ տեսնեմ կարող չանամ, ասում է Կարենը։